Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի կարիճներ։ Սա ձեր աստղաբանական կանխատեսումն 2023 թվականի փետրվար ամսվա համար։ Դե գիտեք, որ հունվարը բավականին բարդ ամիս էր, բավականին լարված լի էսպես տագնապներով, անսպասելի ինչ-որ իրադարձություններով, գործնական բարդություններով, որովհետև հունվար ամսին մենք ունենք բազմաթիվ հետընթաց մոլորակներ, սիրելի կարիճներ, եւ գիտեք, որ մեր իսկ ձեր իսկ մեր իսկ ղեկավար Մարս մոլորակը հետընթաց էր մինչև հունվարի 13-ը, իսկ Մերկուրի մոլորակը, որը ղեկավարում է կապը, հեռահաղորդակցությունը, ինչ որ ինֆորմացիոն հոսքեր, նա հետընթաց էր մինչև հունվարի 18-ը։ Եվ այդ պատճառով որոշակի գործնական բարդություններ, ուշացումներ, ինչ որ գործնական ենթադրենք տեղեկատվություն պետք է ստանաք, ուշանում է այդ տեղեկատվությունը, հետաձգվում է այդ հանդիպումները գործնական, թե գործնական հանդիպումների մասին, թե Մերկուրին հիմնականում գործնականի հետ է կապված, եւ ահա փետրվարին այդ բոլոր արգելքները, այդ բոլոր խոչընդոտները, այդ բոլոր այսպես օդում կախված անորոշ գործերը աստիճանաբար սկսում են արագ զարգանալ, արագորեն զարգանալ, որովհետև փետրվարին չկան հնարավորապես հետընթաց մոլորակներ, եւ սա շատ ասես լավ լուր է կարիճների համար հատկապես։ Դիտեք այս վիդեոն մինչեւ եւ կիմանաք, թե ինչ հիանալի ամիս է ձեզ սպասում, սիրելի կարիճներ։ Ամիսը սկսվում է փետրվարի 5-ին լիալուսնով, փետրվարի որը տեղի կունենա ձեր 10-րդ աստղատանը, սիրելի կարիճներ, առյուծ աստղակերպի 16-րդ աստիճանում։ Դե 10-րդ աստղատունը գործնական տուն է, դա մեր նպատակների տունն է, մեր կարիերայի տունն է, բարձունքների տունն է, այսինքն մեր ձեռքբերումների տունն է, թե ինչ այսպես նպատակ ենք մենք մեր առջև դնում, եւ անպայման պետք է հասնենք այդ նպատակին։ Դա 10-րդ տան թեմաներն են, նաեւ սոցիալական ստատուսի, դիրքի, մեր հասարակության մեջ զբաղեցրած դերը, այդ ամենը ղեկավարում է 10-րդ աստղատունը, եւ ահա լիալուսինը այսպես լուսավորելու է ձեզ, դուք փայլելու եք, սիրելի կարիճներ, շողալու եք միջավայրում ձեր հասարակության մեջ, և հնարավոր ինչ որ նոր պաշտոն կամ նոր ինչ որ գործնական պայմանագիր կնքեք կամ նոր հասարակական դիրք զբաղեցնեք, ասենք ամուսնանաք, երեխա ունենաք եւ այլն։ Մի խոսքով շատ փայլուն նոր այդ լիալուսին է լինելու, և դուք հստակ արդեն կպատկերացնեք, թե ինչին պետք է ձգտել, որպեսի իրագործեք ձեր երազանքները, սիրելի կարիճներ։ Եվ այնուհետև մինչև փետրվարի 11-ը նկապև հեռահաղորդակցության մոլորակ Մերկուրին, գիտեք, որ գտնվում էր այդ եղջյուրում, և 3-րդ աստղատանը։ Դե սա խնդիր էր, որովհետև հետընթաց Մերկուրին ամբողջ համարյա հունվարի ընթացքում, մինչև հունվարի 18-ը, փետրվարի դեկտեմբերի 29-ից 22 թվականին մինչև հունվարի 18-ը, այդ մոլորակը, որը ղեկավարում էր կապերը, կոնտակտները, գործնական շփումները, նաև նամակագրությունը, ինչ որ կարևոր ինֆորմացիաներ, այսպես դուք կտրված եք այդ ամեն ինչի, թե 3-րդ աստղատուն հենց ինքը շփումների հետ է կապված, այսինքն այն աստղատունն է, որը ղեկավարում է մեր շփումները, կոնտակտները, այդ բոլորը դա 3-րդ աստղատունն է։ Եվ ահա ամբողջ համարյա հունվար դանդաղ է շարժում, հետընթաց էր մեծ մասամբ Մերկուրին, և միայն փետրվարի 11-ին նա մուտք կգործի ձեր 4-րդ աստղատուն, արագ կսկսի առաջ շարժվել, և ջրհոս աստղատունը, ջրհոս կենդանակերպը, և դա իհարկե այդ բոլոր խնդիրները, եթե ինչ-որ գործնական, նամակագրական ինչ-որ խնդիրներ կային, ուշացումներ կային, այդ ամենը աստիճանաբար այդ ժամանակ հենց փետրվարի 11-ից հետո կվերանա, սիրելի կարիճներ։
Եվ չորրորդն ընդհանրապես կախված է բնակության վայրի հետ, այսինքն իմ տուն իմ ամրոցն է, այստեղ նաև գտնվում է Սատուրն, 2020 թվի դեկտեմբերից սիրելի կարիճներ ձեր չորրորդ աստղատանն է գտնվում, և այդ ամենը իհարկե ինչ է նշանակում, որ տան հետ ընտանիքի հետ կապված ինչ-որ խնդիրներ, ծնողների հետ կապված ինչ-որ նորություններ կարող ստանաք, և նաև դուք այդ ժամանակ ինչ-որ հնարավոր ինչ-որ անշարժ գույքի հետ կապված գործարք ներ լինեն ձեզ մոտ արկ կամ վաճարկ, բայց նաև դուք այն ինֆորմացիան կստանաք, ինչի մասին կվկայի ապագան, այսինքն ապագայից այսպես ինֆորմացիա կստանաք, թե ինչ կկատարվի ձեր կյանքում արդեն մոտակա 20 տարիների ընթացքում, հենց այդ փետրվարի 11-ից հետո, որովհետև Մերկուրին անմիջապես միանում է Պլուտոն մոլորակի հետ և անցնում է ձեր 4-րդ աստղատունը, Պլուտոն բավականին երկար ժամանակ, շուրջ 15 տարուց ավել, 2008 թվականից, սիրելի կարիճներ, գիտեք, որ գտնվել է ձեր 3-րդ աստղատանը և այդ եղջյուրում, և նա տրանսֆորմացիաների է ենթարկել, փոփոխությունների է ենթարկել ձեր շփումները, կոնտակտները, ձեր միջավայրը փոփոխությունների է ենթարկվել, վերաբերմունքը հարազատների նկատմամբ, այսինքն մոտակա բարեկամների, քույրերի, եղբայրների, հարևանների հետ կապված այդ ամբողջ միջավայրը, մոտակա միջավայրը ինքը որոշակի փոփոխությունների ենթարկվել, հնարավոր է դուք ինչ-որ դադրենք փոխել եք ձեր բնակության վայրը և այժմ այլ միջավայրում եք շփվում, այլ հարևան, ուրիշ հարևաններ ունեք, չգիտեմ, և այլն, այսինքն Պլուտոնը երկար ժամանակ այսպես նաև տրանսֆորմացիա է ենթարկվել ձեր գործունեությունը, ձեր այն վայրերը, որտեղ դուք գտնում եք, այն կարճ ճանապարհներն է 3-րդ տուն, այսինքն անընդհատ փոփոխությունների ենթարկվում այդ ամենը, և ահա մարտին, սիրելի կարիճներ, 23 թվականի մարտի 23-ին այդ չարաբաստիկ Պլուտոնը ավերիչ, ինքը մուտք է գործում ձեր 4-րդ աստղատուն, որը ձեր ընտանիքն է արդեն, այդ ֆիզիկական տունը, հայրենիք, այսինքն դուք պետք է հասկանաք, որտեղ եք բնակվելու, միգուցե դուք ուզում եք ինչ-որ էմիգրացիա կազմակերպեք, ստանաք այլ երկրի քաղաքացիություն և այլն, այսինքն Պլուտոնը այդ ամենը կարող է արագ կազմակերպել, այսպես որտեղ նա փոփոխության է ենթարկում, անկախ նրանից ուզում եք թե չեք ուզում, հաճախորդներից մեկը այսօր ինձ հարցնում, ասում է, իսկ ինչի է նա այդպես ուզում, դե ես ասացի, նա այդպես ուզում է, որովհետև դրա համար էլ այդպես է լինում քո կյանքում, դե Պլուտոնի ազդեցությունը շատ դժվար է իհարկե դիմակայել, որովհետև նա այսպես վիրաբուժի նման ոչնչացնում է այն, ինչ որ անցյալում պետք է մնա, այսինքն այն երևույթները ձեր կյանքում, այն խոչընդոտները, այն բլոկները, որոնք դուք պետք է թողնեք անցյալում, որոնք խանգարում են ձեզ զարգանալ, հասնել ավելի մեծ բարձունքների, այդ պատճառով շատ հաճախ Պլուտոնի ազդեցությանը շատերը արհավիրք են անվանում, այսպես կատաստրոֆա են անվանում, բայց իրականում դա այդպես չէ, նա պարզապես փրկում է մարդուն այսպես մի այդ միապաղաղությունից, այդ ճահիճից և ստիպում է, որ մարդը ինքն իրեն այդ ճահիճից վեր բարձացնի, դա շատ կարևոր է, դա վատ չէ, դա լավ է իմ կարծիքով։ Եվ Պլուտոնը մտնում է 4-րդ տուն, արդեն պետք է դուք հստակ պատկերացնեք, թե որտեղ եք բնակվելու, այսինքն թե վաճառում եք այդ բնակարանը, թե նոր բնակարան եք ձեռք բերում, թե որի երկրում եք նաև բնակվելու, կամ ենթադրենք դուք ձեր բիզնեսը տանն եք կազմակերպում, Պլուտոնը նաև գումարներ է, այսինքն ինչ-որ գումար եք ծախսում, որպեսզի տանը ինչ-որ ձևափոխություններ անեք, որպեսզի այս այդտեղ կազմակերպեք ձեր բիզնես գործունեությունը, ու նաև ինքը հիպոտեք կարողա նշանակել, ինչ-որ գումար վերցնում եք
տուն եք ձեռբերում եւ այլն, այսինքն իհարկե այդ տարբերակները պլուտոնիազեցության շատ են, ինչու եմ ես հատկապես կենտրոնանում այդ ազդեցության հարցերի շուրջ, հենց կարիճների համար, որովհետեւ պլուտոնը կառավարում է կարիճին, այսինքն պլուտոնը աստղաբանության մեջ համար ժամանակակից աստղաբանության մեջ համարվում է այսպես բարձրագույն Մարսը եւ նա կառավարում է կարիճ նշան, այդպես որ կարիճի ազդեցությունը, այդ պլուտոնի ազդեցությունը կարիճների վրա բավականին ուժեղ է, եւ պետք է դուք արդեն փետրվարը, դա այսպես անցումնային ամիս է, նախապատրաստվեք այդ պլուտոնի անցմանը երրորդ տնից չորրորդ տուն, այսինքն ձեր բնակության վրա առանցքային հարցեր են ձեր առջև կանգնելու, ձեր ընտանիքի հետ կապված փոփոխություններ կարող լինեն, ընտանիքի թիվը կարող է ընդլայնվի կամ հակառակը նվազի, կամ ինչ-որ բնակարան վերցնում եք, չեք հավանում, վաճառում եք, նորն եք գնում, այսպես անընդհատ այդ փոփոխությունները բնակության վայրի հետ կապված տալիս է Պլուտոնը։ Եվ ահա այստեղ նաև արդեն փետրվարի 15-ից 17-ը հենց չորրորդ տանը միանում են Սատուրնը, Ճարաբաստիկ Սատուրնը եւ Արեգակը։ Դե Սատուրնը նա ամեն ինչ կարգավորում է, կարգի է հրավիրում, այսպես ասած, ինչ որ ստեղծում, ինչ որ համակարգ ստրուկտուրա է ստեղծում, եւ չորրորդ տանը դա նշանակում է նա որոշակի իհարկե դու կորուստներ հնարավոր է ունեցած լինեք այս երկու տարիների ընթացքում, ընդհանրապես Սատուրնը չորրորդ տանը դա կորուստներ է խորհրդանշում, ընտանիքում կորուստներ կարող լինեն, նաեւ գիտեք որ երկար ժամանակ այդ հարավային հանգույց է անց եւ նա շարունակում է դեռ անցնել կարիճի միջով, դա էլ պետք է հիշենք, եւ դա խորհրդանշում է ոշակի կորուստն է, այսինքն ինչ որ բանից նաեւ պետք է հրաժարվեք հոգեբանորեն, ոչ միայն մարդու կորուստ կարող նշանակել, այլ նաեւ ինչ որ ձեզ խանգարող հանգամանքից, նախկինից եկող այդ հոգեբանական կոմպլեքսներից ազատագրվեք, որպեսզի առաջ գնաք։ Դե հանգույց, այդ հարավային հանգույցը դեռ շարունակում է մնալ կարիճում, դեռ նա մինչև հուլիսի 17-ը մնալու է, այնպես որ այդ արդեն հոկտեմբերին, նոյեմբերի սկզբին ծնված կարիճները դեռ ևս զգում են նրա բացասական ազդեցությունը։ Եվ միաժամանակ այդ ֆոնի վրա Սատուրնը չորրորդ աստղատանը իհարկե բավականին լարված բարդ իրավիճակ է ստեղծում ընտանիքում, հնարավոր են կորուստներ, հնարավոր է ինչ-որ տքնաջան աշխատանք, տանը, ինչ-որ, չգիտեմ, ձեր բիզնեսը կամ պետք է ինչ-որ ձևով ձևափոխեք, որը կապված կլինելի ձեր տան հետ։ Եվ ահա դուք արդեն պետք է ունենաք այդ գործողությունների պլանը, թե ինչ պետք է անել հետագայի համար, որպեսզի զարգացնել ձեր գործունեությունը եւ պահպանել ընտանիքը, պահպանել ինչ որ այն, ինչ որ դուք ունեք, այսինքն տունը եւ այլն։ Եվ այդ փոփոխությունները իհարկե նաև կլինեն մարտին, հատկապես ձեր կյանքում, որովհետև Սատուրնը, Չարաբաստիկ Սատուրնը մոլորակը, նա անցնում է մարտի 7-ին ձեր, ուրեմն 5-րդ աստղատունը, որը կապված է երեխաների ստեղծագործության հետ, ինչ որ եթե ինչ որ խնդիր, եթե ունեք երեխաներ, ուրեմն որոշակի խնդիրներ կլինեն այդ երեխաների հետ կապված, հնարավոր է ինչ որ ուսման հետ կապված կամ բնակվայրի հետ կապված, թե մեծ են, գուզենան այլ արտերկիր մեկնեն, մի խոսքով փոփոխությունները վերաբերվեն երեխան, եթե չունեք երեխաներ, շատ հավանական է, որ կունենաք։ Դե Սատուրնը շուրջ 2-ից 3 տարի մնում է մեկ աստղակերպի շրջանակներում, այնպես որ դա այսպես շատ հիմնարար փոփոխություններ են լինում, երբ Սատուրնը հայտնվում է, ասենք, որվիցե կենթանակեպոց աստղատանը, նո հայտնվելով 5-րդ աստղատանը, այսինքն ձկներուն, կարիճներին այդքան մեծ վնաս նա չի բերի, որովհետև նա գեղեցիկ երանգյունի է կազմում Արեգակի հետ կարիճների, որտեղ ձկները կարիճի հետ լավ հարաբերակցության մեջ են, այնպես որ ես չեմ կարծում, որ շատ մեծ բառնալիքներ լինեն այս
բառնալիքները ընդհակառակը կկրկչանան կարիճների համար, որովհետև նաև այդ հարավային կորուստաբեր հանգույցը լուսնայինան նույնպես դուրս կգա հուլիսին կարիճից և կմտնի կշերք, արդեն կսկսի կշերքներին կորուստներ պատճառել։ Եվ խոսենք ավելի հաճելի երևույթների մասին, սիրելի կարիճներ, արդեն հումարի 27-ից, սիրով գեղեցկության մոլորակը Վեներան մուտք է գործում ձեր 5-րդ աստղատուն և ձկներ։ Եվ սա շատ հիանալի ժամանակ է սիրո համար, նոր հանդիպումների, հաճելի ժամանցի, գիտեմ, եթե հոգնել եք, պետք է ցանկալի է մեկնեք հանգստի, շատ լավ ժամանակահատված այդ փետրվարը, մինչև փետրվարի 20-ը նա կմնա ձեր 5-րդ աստղատան, այսինքն ձկներում շատ գեղեցիկ տրիգոններ է կազմելու, լավ հարաբերակցություններ արեգակի հետ, և մի խոսքով շատ հիանալի ժամանակ է կարիճների համար, սկսվում հունվարի 27-ից մինչև փետրվարի 20-ը, դրանց հետո է լավ է, բայց սա հատկապես շատ հիանալի է, ամսի 16-ին փետրվարի, սիրով գեղեցկության մոլորակ Վեներան միանում է Նեպտունի հետ, դա ինչ-որ շատ ստեղծագործական ժամանակահատված կնի, եթե դուք ստեղծագործում եք, եթե դուք ինչ-որ բիզնես ունեք, որը ներկայացության հետ է կապված, ինչ-որ բան ներկայացնելու, պատմելու, այն շատ հիանալի դիրք է։ Նաև երեխաներ, կարող է լավ լուր լինել երեխաների հետ կապված կամ ընկերություն կամ երեխայի ծնունդ։ Հատկապես այս դիրքը կզգան այն կարիճները, ովքեր ծնվել են նոյեմբերի 16-ից 18-ը, այդ Նեպտունի ու Վեներայի միությունը։ Եվ ասեմ նաև, որ ամսի 19-ին փետրվարի արեգակը ևս մուտք գործի ձեր 5-րդ աստղատուն, իսկ փետրվարի 20-ին 5-րդ աստղատանը տեղի կունենա նորալուսին, այսինքն արեգակը կմիանա լուսնին, դա շատ հիանալի նոր էներգիա կհաղորդի ձեզ, ձեր ստեղծագործական պոտենցիալը կբացահայտվի ավելի լիարժեք ձևով, եթե դուք ինչ-որ երկար պլանավորում եք, ինչ-որ նոր գործ սկսել, նոր բիզնես սկսել, ապա հիանալի ժամանակ է փետրվարի 20-ից հետո այդ գործը սկսելու համար, նոր ինչ-որ գործ կարող է լինել, նոր հանդիպում, սիրային նոր հանդիպում, կամ ինչ-որ լավ լուր ձեր երեխաների հետ կապված, այսինքն հնարավոր ձեր երեխաներն են որոշում ամուսնանալ կամ նշանվել կամ երեխա ունենալ, սա ևս 5-րդ տնով է կրում։ Մի խոսքով հաճույքների ժամանակահատված է, բայց մի թողեք այդ շրջանը, շատ հիանալի ձեզ նոր հնարավորություններ են բացվում, սիրելի կարիճներ։ Եվ ամսի 20-ին նաև փետրվարի սիրով գեղեցկության մոլորակը Վեներան մուտքը գործի ձեր 6-րդ աստղատուն, սիրելի կարիճներ, 6-րդ աստղատունը կապված է աշխատանքի և առողջության հետ, նաև պատասխանատվության հետ, մեր առօրյայի հետ։ Եվ ահա այստեղ իհարկե եկամուտի աճ կլինի ձեր մոտ, որովհետև Վեներան ֆինանսների մոլորակը ևս, բացի Յուպիտերեսնեմ Վեներան փոքր ֆինանսներ, Յուպիտեր մեծ ֆինանսներն է, և ահա այսինքն եկամուտների աճ կլինի ձեզ մոտ, հնարավոր ինչ-որ սիրավեպ աշխատավեն, դա Վեներա 6-րդան, դա աշխատանքային սիրավեպն է, հնարավոր է, եթե դուք ինչ-որ բիզնես ունեք, նոր աշխատակցուհի ընդունեք, որը ոնց էր օգնականի կարգավիճակով կլինի, այսպես ձեզ կամ որոշեք տան ինչ-որ օգնական ունենալ։ Բայց ամենահիանալի ժամանակահատվածն է Վեներայի և Յուպիտերի միությունը, այսինքն մեծ և փոքր երջանկությունների միությունը Հոյ աստղակերպում և ձեր 6-րդ աստղատանը, սիրելի կարիճներ։ Այս միությունը իհարկե կսկսվի փետրվարի վերջից, այսինքն 27-ից, փետրվարի 27-28-ից մինչև 3-4 մարտի պահպանվելու այս միությունը, դա շատ մեծ հնարավորություններ է ձեր առջև բացելու, նոր չգիտեմ ինչ-որ պայմանագիր աշխատանքային, շատ բարձր աշխատավարձով, նոր գործ, նոր
հաճախորդների հետ, աշխատում ավելի հաճախորդների քանակի ընդլայնում, հատկապես որ Յուպիտերը բավականին երկար ժամանակ մինչև մայիսի 16-ը շանակելու մնալ ձեր 6-րդ աստղատանը։ Ֆինանսական իհարկե եւ աշխատանքային մեծ հաջողություններ է բերելու այս ժամանակահատված, ամենայն բաց մի թողեք այդ օրը, թե դուք վաղուց ինչ որ այդպես թանկություն ունեք հենց այդ գործը անելու, այդ մեծ նպատակ ունեք ամենայն հասնելու այդ պաշտոնին կամ չգիտեմ հետևորդների այդ թվին, ապա շատ լավ ժամանակահատված է փետրվարի վերջից մինչև մարտի 3-ը 4-ը, ամենայն մի բաց թողեք այս փառավոր մեծ հնարավորությունները։ Մարսը, որը ձեր իսկ ղեկավարն է, սիրելի կարիճներ, շարունակում է գտնվել 8-րդ աստղատանը երկվորակներում եւ դա ֆինանսների եւ էքստրեմալ իրավիճակների տունն է։ Դե 8-րդ աստղատանը նա հետ ընթաց էր, այդ ժամանակ ուշակի ֆինանսական խնդիրներ կային ձեզ մոտ, ես գիտեմ, իսկ հիմա, քանի որ նա առաջ է գնում, այդ բոլոր խնդիրները արագորեն դուք կլուծեք, եթե ինչ-որ վարկեր ունեք, պարտքեր ունեք, իպոտեքներ ունեք, անմիջապես կկարողանաք արագ փակել այդ բանը։ Իհարկե ստրեսների շրջան է, շատ էմոցիոնալ շրջան է լինում ստրեսացին, եւ 8-րդ տունը ինքը միշտ ստրեսներ է առաջացնում, իսկ ինքը հարթ ու հանգիստ ոչինչ չի լինում, բայց քանի որ Մարսը արագ է շարժվելու, արդեն դա այդքան ծանր չի ազդի ձեր վրա, այդ բոլոր ստրեսները, էմոցիոնալ արվածությունները, որոնք դուք կունենակ այս շրջանում։ Ուրանը, որը հանկարծակի փոփոխությունների, այսպես ասած, անակնկալների մոլորակ է, հեղափոխական փոփոխությունների անակնկալների մոլորակն է, շարունակում է գտնվել ձեր 7-րդ տանը, սիրելի կարիճներ, եւ այժմ նա անցնում է ցուլ աստղագերպի 14-15 աստիճաններով, հատկապես ուրանի այդ անակնկալները կզգան այն կարիճները, ովքեր ծնվել են նոյեմբերի 6-ից 9-ը։ Արդեն մնացածները արդեն հասցրել են զգալ, ավելի վաղ ծնված կարիճները արդեն հասցրել են, այն ուշ ծնվածները նոյեմբերին արդեն հետագա տարիների ընթացքում կզգան այդ ուրանի ազդեցությունը, ուրանը բերում է փոփոխություններ, նա չի թողնում, որ դուք ապրեք այնպես, ինչպես միշտ ապրել եք, այսինքն կոմֆորտ զոնայից միանշանակ ձեզ դուրս է բերում, եւ 7-րդ աստղատունը դա նշանակում է ինչ-որ ակտիվ գործունեություն, չավայրում, ակտիվ գործունեություն, նաև նա կարող է տալ բաժանություն կամ ամուսնություն, ուրանը 7-րդ տանը այդպիսի հատկություններ ունի, իհարկե կապված է նրանից, թե ինչպես եք դուք վերաբերվում, հարաբերությունները ամեն դեպքում ձեր տրանսֆորմացիայի կենթարկվեն, թե ուրանը չի սիրում միապաղաղություն եւ այսպես հանգիստ, հանդարտ կյանք, նա անընդհատ ինչ-որ, այսինքն եթե դուք անընդհատ այսպես տեղը չեք նստում, չէ, ճամփորդում եք, հետաքրություններ եք գտնում նոր ձեզ համար միասին, թե դուք ամուսնացած եք կամ ինչ-որ ընկեր ունեք, զուգ ընկեր, ապա ուրանը այդքան բացասական ազդեցություն չունենա ձեր կյանքի վրա, բայց եթե դուք նստած եք մի տեղում, այսպես ոչինչ չեք անում, ոչ ձեր վրա եք աշխատում, ոչ ձեր, ոչ այսպես ոչինչ չի փոխվում ձեր կյանքում, ապա ուրանը հնարավոր է ձեզ արդեն փաստի առաջ կանգնած և բաժանություն բերից ես։ Սա շատ իհարկե կարևոր է, հատկանշական է նաև փոփոխությունների կենթարկվի ձեր գործնական ոլորտը, գործընկերությունը, այսինքն ում հետ եք դուք շփվում, ինչ պայմանագրեր կնքում, պայմանավորվածություններ ձեռք բերում, ահա այդ մարդիկ պետք է լինեն այսպես մի քիչ հետաքրքիր մարդիկ, ոչ սովորական մարդիկ, ոչ ստանդարտ մարդիկ, որտեղ ուրանը ինքը միապաղաղություն իհարկե չի սիրում, սիրելի կարիճներ, եթե դուք այդ նրա պահանջները ճշգրտորեն կատարում եք, նա ձեզ չի վնասի, այնպես որ այսպիսի հետաքրքրամիս է ձեզ սպասում, սիրելի կարիճներ, ես ձեզ ցանկանում եմ ֆանտաստիկ փետրվար, կհանդիպենք։